Ինչ նոր բան կա Անիֆի հետ կապված։ Անիֆի հետ կապված որևէ նոր բան չկա վերջին 3-4 տարիների ընթացքում։ Չէ, դե բայց գտնում եք, չէ, ինչ որ պահի տակ։ Այո, չնայած գործը քննության փուլում է, եւ դատախազին էլ հարցնում ես, քննչական կոմիտեին էլ հարցնում ես, ասում են, դե հա, գործը քննությունը ընթացքի մեջ է, ասում ես, այդ ընթացքը ինչ որ փուլում ավարտվում է կամ այդ ընթացքի մեջ ինչ որ մի բան արձանագրվում է, թե չի արձանագրվում, պարզվում է չի արձանագրվում, այդպես ընթացքի մեջ էլ շարունակվում է։ Ես ձեզ վստահեցնում եմ, եթե դա վերաբերեր որևէ ընդդիմադիր պատգամավորի, որևէ ընդդիմադիր գործչի կամ սովորական քաղաքացու, հաջորդ վայրկյանին այդ ամեն ինչը կպարզվեր, նույնիսկ անմեղության կանխավարկածի այդ որևէ բան չէր հարգվի, այդ իրավունքը չէր հարգվի, իրանք կդատապարտվեն արդեն հանրային ընկալումների մեջ։ Հիմա որևէ հարցի պատասխան չունեն։ Իսկապես 25 միլիարդը որտեղ է անհետացել, ում գրպանն է գնացել։ Ընդ որում շատ հստակ փաստեր կան։ Շատ հստակ են այդ փաստերը, իմիջիայլոց, երբ որ այդ փաստերը հնչեցնում ես, իրանք չեն ասում նման բան չկա։ Երբևէ նման դիտարկում չեն անում։ Իրանք ասում են, դե հա կա, դա խայտառակություն ա եղել, բայց դե ինչ անենք, դա խայտառակություն ա։